Տես։ Ուր արա։ Հարգելի լրագրողներ, մեքենաներով եք պատրաստում։ Հեսա կհասկանանք, դե այսքան մարդ մեքենա չունի, որ մի մասը ոտքով ա եկել, հեռու է կանգնեցել։ Հարգելի հայրենակիցներ, կներեք, այսպես կանգնեմ։ Սա է Հայաստանի այս պահի դրությամբ իրադարձության վիզուալ պատկերը։ Այս ակվարիումը գույնզգույն ձկներով խորհրդանշում է մարզահամերգային համալիրը այնտեղ հավաքված հյուրերով, որոնց ակվարիումի նման առանձնացրել են իրական ժողովրդից, իրական խնդիրներից։ Իրանք իրանցով հավաքվել են, այս ակվարիումի մեջ ջան-ջիգար են անում եւ մեկուսացել են մեր իրական ձայնից, մեր իրական պրոբլեմներից, մեր իրական հոգսից։ Հայ ժողովրդի հետ եվրոպացիներին մեկուսացրել են, որպեսզի հայ ժողովրդի հետ եվրոպացիք չշփվեն։ Եւ այս գույնզգույն, սիրունիկ, պուճուրիկ, գրավիչ ձկները այս ակվարիումում այսօր մարզահամերգային համալիրն են, որովհետեւ նրանք այսպես արհեստական միջավայրի մեջ ստացել են այսպիսի շոու, որի մեջ չկա Հայաստան, որի մեջ չկա հայ, որի մեջ չկա հայկականություն, որի մեջ չկա ցավ, որի մեջ չկա Արցախ, չկան քաղբանտարկյալներ, չկա այն իրականությունը, որը մեզ շրջապատում է։ Սա է մարզահամերգային համալիրի մակետը։ Եվ ինչպես դուք տեսաք, մենք փորձեցինք ճեղքել այս իրականությունը, որպեսզի ակվարիումից հանենք մեր սիրելի հյուրերին, որպեսզի նրանք լսեն մեր ձայնը, տեսնեն մեզ, հասկանան, որ հայերը այն հյուրասեր, հյուրընկալ ժողովուրդն են, որ եւ պատրաստ են հաց տալ եւ դարդ կիսել։ Իրանք չեն ուզում մեր դարդը լսել։ Խեղճ ձկներ։ Հիմա ի՞նչ եք անելու այդ ձկների Այս ձկները տալիս եմ հետ, նկարեցիք բոլորը։ Սա է եվրոպական գագաթաժողովը Երևանում։ Սա է մեկուսացած, արհեստական, իրականությունից կտրված, բացարձակ կապ չունեցող բնության եւ հայկական բնականության հետ։ Դուք եք նրանց խնամում, պարոն Աշոտյան, ձեր տան ձկները։ Երեկ գիշերն եմ առել։ Շնորհակալություն։ Հիմա մենք կտեսնենք, հա, ինչպես տեսնում եք, ոստիկանությունը այդպես էլ մնաց անհոգով, հանրային տրանսպորտ էլ է գնում։ Ամենավտանգավորը մենք էինք փաստացի։ Լսի, ես որ Բրյուսել էի գնում, Նիկոլս Բրյուսելի տեղը չգիտեր։ Միակ բանը, որ Բրյուսելում կար, երևի այդ շիշիկանող տղայի Արսանը գիտեր, ուրիշ ոչ մի բան չգիտեր Բրյուսելից։ Հիմա ինքը ինձ ու իմ կուսակցությանը, որը 15 տարվա եվրոպական կուսակցական անդամության փորձ ունի եւ աշխատանքի փորձ եվրոպական բոլոր ամբիոններում, այն կուսակցությանը, որը կնքել է 17 թվականին նոյեմբերին ՍԵՊԱՆ, որ առ այսօր բոլոր եվրոպական փաստաթղթերում համարվում է բազային փաստաթուղթ ԵՄ-Հայաստան հարաբերությունների համար, մեզ համարում են վտանգավոր։ Մեր վտանգը մի բանի մեջ է, մենք ճշմարտությունն ենք ասում, դրանով ենք վտանգավոր Նիկոլին։ Միասին էլ եք, չէ՞, գնացել Եվրոպա, պարոն Աշոտյան։ Ես հետը չեմ գնում, ես Ղարաբաղ եմ հետը գնացել, հանձնեց։ Ուր էր Եվրոպա գնա, Եվրոպան Պարոն Աշոտյան, մի բան ճշտեմ։ Ես ճիշտ հասկացա, ձեզ փոխանցեցին, որ բանավոր փոփոխություն է եղել, որևէ գրավոր։ Ես որևէ բան չեմ պարզաբանում, քանզի ամեն ինչ տեսախցիկների վրա կա։ Դատեք ինքներդ, ժողովրդավար Հայաստանում ոստիկանության կողմից իրականացված գործողությունները, որոնք քաղաքական ապօրինի հրահանգավորման հետևանք են, խոչընդոտում են ժողովրդավարական ակցիայի իրականացմանը։ Սա էր պետք ապացուցել մեզ։ Գիտեք, երբ որ այս ակցիան մտածում ենք, մենք երկու սցենար ունենք։ Մեկը, որ գնալու ենք մինչև վերջ ու կանգնենք, ինչին վրա կզարմանանք, որտեղ կասենք, որ այսքան պլոճիկ ունեն, թողել են, մենք էլ գնանք կանգնենք, ես Նիկոլ եմ։ Եվ այս տարբերակը, որ եվրոպացիներին ցույց տանք, որ ձեզ հետ պլակատ ձեզ ցույց տալու համար հարյուրավոր ոստիկաններ են կանչել, 3 կիլոմետր հեռու բլոկպոստ են դրել, որ հանկարծ չմոտենանք։ Պարոն Աշոտյան, ինչ եք անում։ Ստացանք։ Պարոն Աշոտյան։ Մնացած արդեն գիտեք, այսօր էլ վաղն էլ, սա էլ ասեմ։ Այսօր էլ վաղն էլ քաղաքում տարբեր ակցիաներ լինելու են, ապակենտրոն ձևի։ Մենք վաղն էլ ենք ակցիա անելու ԵՄ Հայաստան գագաթաժողովին եւ Երևանյան երկխոսություն կոչվող նոր թիթիզության առիթով անպայման դրա հետ կապված ակցիաներ անելու ենք։ Հետևեք մեր հայտարարություններին, իսկ ես վստահ եմ, որ Երևանում կան հազարավոր ակտիվ քաղաքացիներ, որոնք այս օրերին կշարունակեն իրենց ապակենտրոն ակցիաները, այդ թվում այստեղ հավաքված մարդկանցից։ Կազմակերպված մասը մեր ցույցի համարում ենք այսքանով այս ակվարիումով եւ այս բլոկպոստով ավարտած։ Նիկոլը կանխատեսելի է, ինչպես տեսաք, հա, շատ կանխատեսելի, պրիմիտիվության աստիճանի կանխատեսելի։ Շնորհակալություն ոստիկանությանը եւ Նիկոլ Փաշինյանի իշխանություններին մեզ այս իրեղեն լրջագույն ապացույցը տալու համար, որ Հայաստանում չկա ժողովրդավարություն, որ մենք կանդալված ենք եւ այն պլակատը, որ բռնելով եկել ենք, դա է այսօրվա Հայաստանի պատկերը։ Կհանդիպենք մեր մյուս ակցիաներին, Այսօր շնորհակալություն։ լինելու է, պարոն Աշոտյան։ Տարբեր ապակենտրոն բաներ, Իսկ այսօր էլ վեց վաղն է։ ուժերի նամակից ինչ կա Եվրամիության։ Վեց ուժերի նամակը ես ստանալով մեր գործընկեր կուսակցությունների համաձայնությունը տարածել եմ գագաթաժողովի գրեթե բոլոր մասնակիցներին, գրեթե բոլոր, ԵՄ բոլոր, իսկ գրեթե բոլոր ասելով ի նկատի ունեմ, օրինակ Զելենսկուն չեմ ուղարկել, հա, տենց ասեմ, բանին, Մոլդովայի վարչապետ, այսինքն ԵՄ-ից դուրս արևելյան գործընկերության ոչ ԵՄ անդամ երկրների ղեկավարներին չենք ուղարկել, որովհետև իրենք էլ այսպես ասած նման գագաթաժողովների երկրորդ սաստավն են, ոչ թե առաջի։ Առաջի սաստավը ԵՄ ղեկավարությունն է եւ ԵՄ անդամ ազգային պետությունները։ Դրա համար արևելյան գործընկերության երկրներին եւ այլ, օրինակ Թուրքիային էլ չենք ուղարկել, հա, չենք ուղարկել, բնականաբար ուղարկել ենք միայն նրանց, ում ձայնից բանա կախված Հայաստանի հետ կապված այս հակաժողովրդավարական զարգացումները կասեցնելու համար։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևողներ, Շնորհակալ ենք բոլորին։ Հարգելի լրագրողներ, այսպես կոչված պրիմատի լրագրողներ։ Կարող է ես ագրագետն եմ։ Կարող մեդալները բազարից եմ անում։ Ձեզ չի հետաքրքրում։ Ինչ եք խոսում։ Իսկ շատ վիրավորական է, երբ որ լրատվամիջոցները